Բարձր զերկրի հարցը ծրագիրներ եթերում։ Եվ այսպես այսօր նորը թի չայտարարությամբ հանդես եկել ընտրությունների վերահսկման նպատակով ստեղծված միջկուսակցական միասնական շտաբը։ Շտաբը արձանագրում է, որ ես 1-2 პარբերություն ընթերցեմ, արձանագրում է, որ ընտրություններն անցել են համատարած օրինախախտումներով, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը խախտելով օրենքի պահանջները չի ապահովել բազմակի քվեարկության բացառման ուղված ամենակարևոր գործիքի անձնագրերի դրոշմակնկման պատճաճ կիրառումը, խիստ անարժանահավատ են նաև ընտրությունների ընթացքում օգտագործված infrastructure-ը եւ ընտրություններին մասնակցած ընտրողների պաշտոնական հարաբերակված թիվը, որը մայիսի 6-ին կայացած խորհրդարանական ընտրությունների արդյունքում ձևավորված խորհրդարանը չի արտացոլում ժողովրդի կողմից քաղաքական ուժերին աջակցության իրական պատկերը։ Եսជា ցրագնում ես այսօր զրուցելու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքագետների միության նախագահ եւ միասնական շտաբի աշխատանքներ համակարգող Հմայակ Հովանեսյանի հետ բարի երեկո։ Բարի երեկո։ Բարո Հովանեսյան։ Ինչ է ասված Արտեմ Պարզը, ես մեկ անգամ էլ ընդերցեցի, այսինքն գնահատականը միասնական շտաբի շատ parz-ը։ Հիմա ուզում եմ հարցնել, եթե ընտրությունները անցել են համատարած օրինախախտումներով, աrcյոք սա հիմքի է տալիս ընդհանրելու կամ արձանագրելու ավելն շուտ, որ շտաբի ճանկերը փսակվել են անհաջողությամբ մեغمասած։ Ես այդպես չի ասի, ինչու՞, որովհետև որովհետև ըստեյության շտաբը իր արժիվ իհարկե քննիր է դնում դա կարելի ասել մաքսիմում ծրագիրներ կանխարկելել ընդրախախտումները արկելափակել ընդրախախտումների հնարավորությունները դրա համար շտաբը արեց ամեն ինչ արեց առավելագույն սակայն մի իրավիճակում երբ կանխարկելել հնարավոր չէ մի շարք պատճառներով որոնց մասին ես ձեր կասեմ շտաբը ստիպված էր ապավինել ընդրահախտումների օրինախախտումների բացահայտման քանտրի լույսման եւ ընդրահախտումները իսկապես բացահայտվել են իսկապես երեք կուսակցությունների կուսակցական շտաբերը իսկ ըստեղյալ տիան միասնական շտաբը օստեյական կոորդինացնում էր համատեղ աշխատանքները երեք ուղղությունների հասկանալի հասկանալի հնարավոր չեղավ կանխարգելել հնարավոր չեղավ որովհետեւ իշխող ուժը հարապետական կուսակցությունն էր հրաժարվեց մասնակցել շտաբի աշխատանքներին հրաժարվեց համատեղ աշխատել մյուս ուժերի հետ Եվ դրան հետևեց այն, որ իշխող ուժի ազդեցության տակ գտնվող մյուս ուժերը, որոնք մասնակցում էին ընտրություններին, եւ որոնք չեն ཐակացնում, որ եթե մտնեն ազգային ժողով մտադիր են կոալիցիայի մեջ մտնել հանրապետականի հետ։ Կոնկրետ ինչ ու մասին է խոսքը։ Նույնիսկ դեմոկրատական կուսակցությունը, հարամ Սարգսյանն ասում էր, որ եթե մտնի դեմոկրատական կուսակցությունը խորթարան, ապա ձգտելoya կոալիցիա կազմել հանրապետականի հետ։ Այսինքն նրանք գտնվում էին հանրապետականի ազդեցության դաշտում, բնականաբար իշխող ուժը հրաժարվեց մասնակցել շտաբի ձևավորման աշխատանքին եւ շտաբի աշխատանքներին արդեն ձևավորումից հետո, որովհետեւ դուք ինչպես գիտեիշում եմ, ապրիլի 4-ին ընդունված համաձայնագիրը բաց էր եր քվերկության համար մյուս ուժերի պարագայում եւ մենք եւ ես անձամբ հրավիրել եմ հատուկ բոլոր ուժերին որոնք մասնակցում էին ընտրություններին եւ առաջին հերթին հանրապետական կոմիտեին մասնակցել շտաբի աշխատակիցը որովհետեւ եթե որովհետեւ իմանում իմանում գիտե կուսակցապետություն գույություն ունի այսինքն հանրապետական կուսակցությունը սերտաճել է պետական ապարատի հետ եւ եթե հանրապետական կուսակցությունը համադայվեր համագործակցել համադայվեր աշխատել մյուս ուժերի հետ միասին այսպես տացված որ երեքը համագործակցեցին եթե այդ դեպքում հնարավոր կլիներ հանրապետական կուսակցության միջոցով միջոցով ը ուղղում հաղթահարել այն պատնեշները, որոնք պետական մարմինները ստեղծում են штаբի աշխատանքի արժե, որով դուք գիտեք։ Շտաբի անդամ կուսակցությունները դիմեցին պետական մարմիններին, ի խնդրելով դրամադրել այն մարդկանց ցանկը, ովքեր ընտրելու իրավունք ունեն, բայց տվյալ պահին բացակայում են։ Եկրում չեն, որbiz հնարավոր լինի, որbiz միասնական շնորհ հնարավորություն ունենա ստուգելու ընտրությունների օրը, նրանք եղել են երկրում հետևաբար պես նաև ուզում եի քարոզել այն մարդկանց ցուցակը ովքեր արդեն քավելել են։ Բայց նաև դիմեցի համանadrական դատալ այն այն ժամանակ երբ պարզվեց։ Նախ ասեմ որ շտաբի ստեղծմանն նախորդել են հունվար ամսից անցկացվող քաղաքագետների միության վարչության որոշումամբ քաղաքագետների միության կառույցում գործող Պոլիտլոգոս իրավիճակային վերլուծությունների եւ քաղաքական կանխատեսումների ակումբի ուժերով կազմակերպված լսումներ հանրային լսումներ, որոնում միացեի համայն վերահսկողության ընդունելու հանգամանք։ Հիմա ասում եմ, որ ասում եք, որ հնարավոր չեղավ կանխարգելել։ Երեք ուժերի ռեսուրսները դրվել էին արված առավելագույնը, ինչպես ասում եք, բայց կանխարգելել հնարավոր չեղավ, եթե իջխոսկուսակցությունը միանար, մի գուցե հնարավոր լինել։ Բայց եթե համանդրական դատարանը բավարարեր հայտարարը։ Բայց դե հիմա եթե բավարարել հայտարարը ընտրողների ծուցակը, ասենք հիմա ընտրության մասնակիցների ծուցակը եթե հնարավորակիտ այն չէ փոխել։ Դա կձսպեժ այն համակարգի գործնեությունը, որը ամբողջ թափով աշխատեց։ Բայց այդ ցուցակը նրան մարտիկ նրանք գնացել քավի արկել են։ Չէ, նրան գիտեին, որ ցուցակները չեն հրապարակվելու։ Հա։ Եվ հնարավոր չի լինելու ստուգել, թե իրական թիվը ինչպիսին է մասնակիցների եղել։ Հնարավոր չի ստուգել։ Դրա համար այդ մասնակիցների թիվը արհեստականորեն urchացվեց։ Ինչը ստացվեց։ Լավ, հասկանալի։ Հիմա հնարավոր չեղավ կանխարգելել։ Ասում եք բացի կան խարգելելուց մեկ նպատակ ունենք նաև բացահայտել եւ բացահայտեցինք։ Ինչ բացահայտեցիք։ Այն տեսակները, որոնք դուք բացահայտել եք։ Մտեք ինտերնետ, տեսեք։ Ջա, ես մտել տեսել եմ, միգուցե mashtik կան, որ պետք է իմանան, ասենք թե բոլորը չէ, որ ինտերնետից օգտվում են։ Եթե ես գիտեմ դա չի նշանակում, որ բոլորը գիտեն։ Այո, ուրաման բազմակի քվյարկությունների դեպքեր, բազմաթիվ քվյարկություններ այո քննակի քայլակցություններ քայլակցություններ էլ չեմ խոսում այդ օպերացիայի մասին հատուկ օպերացիայի մասին որը օգտագործվեց եւ որի անունը դրոշմակնիկներ օպերացիան է դրոշմակնիկներ որովհետեւ իսկապես երբ մենք ուրեմն հայցադիմումով դիմեցինք համանդրական դատարան մեծ կային ասողներ, որ ի վերջո դուք ինչու եք մտահոգվում, չէ որ դրոշմակնիկները պետք է ուրեմն դրվեն անձնագրերում եւ կրկնակի բազմակի քվեարկությունը դա բացառում է։ Ոստի եթե նույնիսկ ուրեմն ցուցակները ուրճացված են, եւ նույնն է հնարավորություն կա այդ դրոշմակնիկների միջոցով Վեդահասկել։ Ինչ է պարզվեց, որ ըստ էության տեղի ունեցավ, որովհետև մշակվել էր եւ կիրառվեց հատուկ օպերացիա։ Ստանդոք դրոշմագնիկներ անում։ Քեւատ, ունեմ քանակի քեւարկություններ, դրոշմագնիկներ էլ։ Ա իդական ինքնակառավարման մարմինների ուղრთում, այսինքն գյուղապետը վարչական ռեսուրս է ասել եք։ Այո, վարչական ռեսուրսը ուրեմն սա լայնորեն ամբողջ թափով օգտագործվեց այդ տխրահրճակ վարչական ռեսուրսը եւ սա աստեյության մի իրավիճակում, երբ, ահա, արդեն առավոտվանից Ա այդ քվյարկության քվիարկութ, ընդացքում առավոտից բացահայտվեց մի ապշեցուցիչ երևույթ։ Պարզվում է, որ Կիրակի օրով, որ մենք ուրեմն որպես քրիստոնյա ժողովուրդ սովոր ենք, չէ՞, Կիրակին այն օ ամենայնի հանգստանալու համար է եւ առավոտը կանուղ մարտիկ հաս մակերպած 7-րդ զից գնացին ընտրատեղամասեր այդ ինչ էր իրենց խանդավառել ընտրությունները տոնեն ամեն դեպքում այդ առաջի երկու ժամվա ընթացքում ամենաառավելագույն մասնակցությունը եղավ ընտրությունների եւ դա պաշտոնական լրատվամիջոցները ը նաեւ հերուստատ ալիքները օրինակ մենք armnews-ը տեսանք Արձանագրում էին, որ տեսեք, ինչ մեծ ակտիվություն է առավոտյան 7-ից կեսից հավաքվել են ընդրատեղամասերի դիմաց, բայց այդ ժամերին հենց այդ դրոշմակնիկներ օպերացիան կիրառվեց։ Հասկանալի է, պարոն Օվանսյան, դուք այս ընդրախախտումների մեջ ներել եք կրկնակի բազմակի քվեարկության հնարավորություն։ Քարտաշեվյան, դուք նշեցիք, բազմակի կրկնակի քվեարկություն, նշեցիք ցնդող դրոշմակնիկներ օպերացիա, նշեցիք վարչական ռեսուրսը, բայց չխոսեցիք եւ հայտարարության մեջ էլ ես անդրադարձա ոչ չկա ինտերակաշարքի մասին ինտերակաշարքը քիչ նշանակ քիչ դերակատարություն է ունեցել կա օրինախախտումների մասին համատարած օրինախախտումներ դրա մեջ մտնում են բոլոր տեսակի օրինախախտումները բոլոր տեսակի օրինախախտումները եւ գիտեք մի իրավիճակում երբ մեծամասնական ինտերակարքով ընտրությունները օգտագործվում են ը ընդտրակաշարքի կիրառումը հենց կապված է մեծամասնական ընդտրակարքով ընտրությունների։ Միայն եւ ընդհանրը մեծամասնականի թե համամասնականի է։ Հիմնականում մեծամասնական, որը լուծում է մեծամասնականի թե կնաձուների, որոնք ընդտրակաշարք են բառը, լուծում են նաեւ համամասնականի չափի։ Դեռով այդ ընտրախախտի մասով շրջանառվում էր նաև այս հատացյալ անունը, որի ցուցակով դուք պատգամավոր եք դառնում։ Դրա համար մի գուցե ես մտածեցի checknish։ Ոչ, ամենևին էլ այդպես չէ, որովհետեւ ընտրախախտումներ եւ մենք ասում ենք, մենք ամբողջ գամման նկատի ունենք, բնականաբար հայտարարության մեջ բոլոր տեսակի ընտրախախտումները չեն թվարկվում, բայց նորից եմ կրկնում, ինչ վերաբերվում է ընդտراكաշարքի տարածվածությունը այս ընդրությունների ժամանակ այդ ուրեմն այդ արատը հիմնականում պայմանավորված է նրանով որ այն առաջարկությունը որը եղավ եւ որը ճիշտ որ էր վերածնել մեծամասնական ընդտراكարքով ընդրությունները եւ 100%-անոց համամասնական ըստեղյցյան դա դա կնվազեցներ իրականում դա ճանապար բացեց ընտրակարքի կիրառման համար որովհետև մեծամասնական ընտրակարքով առաջադրված ապդգամավորները դուրս են քուսակցության վերահսկողությունից えてլ ձեզ ասեմ դուրս են կուսակցության վերահսկող։ Մեծամասնականի մասով թերևս, բայց եւ եւ նրանները, որ տարածում էին հիմնականում իշխող կուսակցությունների կואլիցիոն կուսակցությունների անուններն էին շرجանարում ընտրակաշի մասով, նրան ոչ մեկի, այլ ընդհանրապես կուսակցություն կואլիցիոն կուսակցությունների։ Ամեն դեպքում սա ուրեմն այն իրողության հետևանքն է, որ իշխող ուժը հարապետական կուսակցությունը, որը սերտաճաճ է պետական մարմինների հետ, իր վերարտադրման հույսերը հիմնականում կապում են հենց մեծ մասնական ինտերակարքով առաջադրված աջակամավորների հետ դրա համար չնայած ուսակցության ռեկովարացիոն մակարտակով հնչել էր որ այս անգամ ընտրություններին արքելա փակվելու է ուրեմն հայտնի այն դեմքերի մասնակցությունը ընտրություններին որոնք մեծ ֆինանսական ռեսուրսներ ունեն եւ մեծամասնականով առաջադրվելով չարա իրենց ֆինանսական հնարավորություններ չարաշահում են դա տեղի ունեցավ ըստ երույթի այս թեման արդեն ամփոփ ենք եւ եւ այ սա գիտեք ինչ սա այն դեպքն է երբ չի կարելի մեղադրել ոչ կուսակցություններին ոչ նույնիսկ քննաձուներին մեծամասնականով առաջադրված ապա պետք է պատճառները արմատները գտնել այն համակարգի մեջ, որը ձևավորվել է եւ տարիների ընթացքում զարգանալով, զարգանալով, զարգանալով մեծացրել է ֆինանսների նշանակությունը ընտրությունների ընթացքում։ Համաձայնեմ mass-ը, եթե այդ համակարգինենք ողադրում այդ համակարգի ձևավորման եւ հատկապես զարգացման մեջ իրենց կայուն դերակատարությունն ունեն նաեւ այսօրվա կואլիցիոն կուսակցությունները, այսինքն, այս մասով կոնե դուսակցություններին պիտի ողադրել։ Ես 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 ասեմ, այն ամենայնիվ Ես այն տեսակետին եմ, որ ուրեմն պատասխանատվությունը չի կարելի փոշիացնել։ Պատասխանատվությունը շատ կոնկրետ հասկացություն է։ Եվ եթե մենք փորձում ենք տարալուծել պատասխանատվությունը մի քանի քաղաքական սուբյեկտների մեջ, միինչև դրանով մենք ըստեղիությամ պատասխանատվության ֆխտիրը, պատասխանատվության ֆխտիրը, որը իհարկե ընկնում է այն ուժի վրա, որը տնորինում է Ահա ուրեմն եւ գործադիր իշխանությունը եւ օրենսդիր իշխանությունը եւ դատական իշխանությունը եւ ծերտաճած է պետական համակարգի հետ։ Եվ օրենսդիր եւ գործադիր իշխանությունը մեկ ուժ չի տնորինում։ Օրենսդիր գործադիր իշխանությունը տնորինում են երեք ուժեր։ Ռեկավար ոչ։ Mi gusta arránske 1 ուժ է, բայց մյուս ուժերը Կամովին գնացել են եւ ստանձնել են պատասխանատվության եւ նախագահի լիազորությունները, լիազորությունները ը ինչ ցավալի են ը գիտեք դա դուք գիտեք դուք գիտեք կառավարության ղեկավարին է նախարարներին է բոլորին է գիտեմ բայց ամբողջ հարցն այն է որ մյուս հասակությունները կամովին իրենց բաժին պատասխանատվության չափը պատ ստանձնել։ Ինչ վերաբերում է նախագահական ինստիտուտին, հա, դա էլ էլ ուրիշ խնդիր։ Հիմա որ ասում եք պատասխանատվությունը չպետք է փոշիացնել, ըստաց անգամ, այսինքն եթե կոալիցիա աեղել փոշիացվել է, հա, պատասխանատվությունը, հիմա ինչ է լինելու։ Սա ամբողջ ընտրությունների ընդհացում, կարոզաշավի ընդհացում թقال որ <լխավոր> ինտրիգը այն է, թե հանրապետականն ու բարգավաճն ուին կոալիցիայում կլինեն, թե չեն լինի։ Այդ սա երի ինտրիգը եւ այսօրը շարունակում է, շարուն է պահպանվել։ Հիմա ի՞նչ է կարծում, այդ պատասխանատվությունը նորից միասին ստանձնեն, թե պատասխանատվությունը պետք է ստանձնի այն ուժը, որը միազnia vorakyal մեծամասնությունն է։ Պատասխանատվությունը պետք է լինի կոնկրետ։ Ա ուրեմն հաստ են պատասխանատվության հաստիատերը պատասխանատվություն պետք է հստակ արձանագրվի դա այն քաղաքական ուժն է որը ունի մեծամասնություն խորհարանում այն մեծամասնությունը որը անհրաժեշտ է օրենս օրինագծեր ընդունելու համար խորհրդարանում մեծամասնությունը այսօր հանրապետական կուսակցությունն է։ Ուրեմն պատասխանատվությունը ամբողջ ցավալով։ Անգնում է հանրապետական կուսակցությանը։ Իսկ եթե հանրապետական դաշնության Եթե հանրապետական կուսակցությունը գիծ է հիշատակեց այն լսումները, որոնք մենք անց ենք ածել, այ YouTube-ում տեղադրված է Գալու Սահակյանի հետ մեր ուրեմն դիալոգը, քննարկումը, լսումների ընթացքում 1.5 ժամ տևեց եւ շատ հետաքրիր է, որ եթե ես այս ժամանակ հորդորում եի Գալուս Սահակյանին, որ չի կարելի, պետք չի մտնել շուկա, բոլոր ծمیرուկները գնել եւ այդո parzer, որ հնարավոր չի դա տեղափոխել։ Դեմ եթե գնելեմ, բայց ասում եմ, եկեք մի երկու, երեք կամ 4-6 ծمیرուկ էլ ծեստանք, վերցնելու եք թե չեք վերցնել։ Դա։ Հիմա ես դез ասեմ։ Դա պատասխանատվությունից իրancs չի, պատասխանատվությունը չի հնարավոր չի տարալուծել, հասկանում եք, պատասխանատվությունը որոշվում է ընտրությունների արդյունքով արտյուկներով հիմա եթե իրան Ա դասական քաղաքագիտական օրենքներով դե, <եթե> է գա հիմա եթե հանրապետական կուսակցությունը իսկապես համոզված է որ ինքը այդ վստահության ճափը ստացել է ընտրողների կողմից ահա այդ ճափը արձանագրված եթե համոզված է որ այդ արձանագրվածը համապատասխանում է իրական ժողովրդի կամարտահայտությանը կամարտահայտությանը իրենց աջակցության իրական ճափին, եթե համոզված է դրանում, ապա ինչու պետք է գնա կոալիցիայի ձևավորման ճանապարով, իսկ եթե գնա կոալիցիայի ձևավորման ճանապարով, դա կնշանակի, որ Դ, դա ըստ էության անուղակի ապացույցն է այն բանի, որ հենց հանրապետական համոզված չի, որ իրականում այդքանս ստացել։ Հանրապետականը կարող է ասել, որ ես համոզված եմ, որ ստացել եմ ժողովրդի վստահությունը, այնչափովին չափով արձանագրված է, այսինքն ես խորհրդարանում ունեմ որակյալ մեծամասնություն, կարող եմ ինքս լինել եւ օրինագծերն ընդունել եւ կառավարություն ձևավորել եւ ամբողջական պատասխանատվություն ստանձնել, բայց քանի որ մենք մտածում ենք ազգային միասնականություն, հանդուրժողականություն եւ մեր բոլորի պատասխանատվության մասին այս երկրի հանդեպ ես առաջարկում եմ մյուս կուսակցություններին, զոր օրինակ Բարգավաճ Հայաստանի, գալ մտնել կոալիցիա եւ ստանձնել պատասխանատվություն իր մասնաճյունը։ Մի քիչ ավելի շատ քան ուներ ոչ այս։ Ես yes, բարգավաժնի չկանի։ Ես yes, ազդիվ ճանապարհը համարեի, այն, եթե հանրապետական կուսակցությունը ընդուներ այսպես հայտարարությունում ամրագրված այն դրույթը, որ ընտրությունների արդյունք պաշտոնական արդյունքները չեն արտահայտում։ Հանրապետականն արդեն ծիծաղելի է համարում Ձեր այս հայտարարությունը։ Տիսկական Եթե ընդունելով առաջարկել, ձևավորել ազգային համազայնության կառավարություն, ոչ թե կոալիցիա։ Այլ դու, ազգային համազայնության, ինչու որտեվ երկիրը խորը ճգնաժամի մեջ է։ Հաստատ անի, բարոյոմայսան։ Տեսեք, դուք ինչ-որ ըղձական եղանակով ասում եք, թե ինչ կհամարեիք, որ հանրապետականը ինչ աներ, հանրապետականն արդեն արել վերջացել է։ Հանրապետականը ասել հայտարարությունը ծիծաղելի է համարել։ Դե գիտեք, ինչ հանրապետականի գործիչները այսօր ինչ որ ազգական, մտածածին ցնդաբանական բաներ են մտքեր են արտահայտում զոր օինակ որ բա, բարգավաճ Հայաստանը իրենց պետք է խնդրի որbiz իրենք իրաե քوالի սա ուղակի սա ուղակի դեք ինչ սա ա, ա, կլիներ ա, իսկապես ծիծաղ էլի եթե չլիներ իր խորքային իմաստով ողբերգական որովհետեւ երկիրը խորը ճգնաժամի մեջ է եւ իրենք իսկ հաշկանացելով հասկան, որ մարտիկ ձգտում են փոփոխությունների փոփոխությունների ակնարկի բարոնակում իրենց worth-ը գրած քարքախոսը եւ օգտագործված կարոզարշավի ընդացքում ուրեմն մարտիկ ձգտում են փոփոխությունների իսկ իրենք ըստեյությամ ոչինչ չարեցին որbizի մենք ձեր բազատվենք այն առատավոր ինտերակտիվտերի համակարգից որը մեզանում գործել է տարինաի շարունակ եւ անընդհատ Դեյ... կատարելա գործերը։ Դասում եք դուք անեիք։ Կատարելա գործվելը, բայց ինչպես անեին, եթե եթե տեսեք, եթե առաջարկվում է որպեզի, այնինչ առաջարկվել էր ապրիլի 4-ին, հիշում եք, իմ ելույթը ուրեմն լիագումար նիստի ժամանակ, որի արդյունքում ստորագրվեց Համ, համամատզայնագիր միասնական շտաբի ստեղծման շտ, մասին ես առաջարկում եմի սխեմա որբիզի ընդրացուցակները բոլոր ընտրություներին մասնակցող քաղաքական ուժերը միասին միասին ստուգեն մաքրեն մերյալ հոգիներից գույց ու ճունեցող ընտրողներից եւ վավերացնեն իրենց ճտորագրությունները համատեղ աշխատեն այս միասնական շտաբի շրջանակ ուրեմն հարտակի վրա <coughs> բայց դա չեղավ մեկ դիմեցի համանդրական դատանա բայց ինչ անենին Ես էս հարցը եմ տալի։ Այդ ինչ անել։ Այս մասին արդեն խոսեցինք, ասացինք որ մենք պետք է մարդը որ արելեք, չի հաջողվել, այդ հասկացանք, չի հաջողվել, կանխարգելել։ Բայց բացահայտել եք ինչ որ բաներ, էլ տվում եք։ Բացահայտել են քննականի քերականությունը եւ դրոշմատքին եւ առատավոր համակարտս ու համակարտ։ Հասկանալի է։ Հիմա իհարցը այն է, որ անելուն։ Սկիզբը դրել են։ Հիմա այդ սկիզբը դնելուց հետո, դեմոզմունքայինը, մենք Սկիզբը դնելուց հետո հիմա՝ ուսասունորդը, որի կազմում դուք պատկամավոր եք դարձել, այդ համագործակցության, այդ այդ սկիզբը դուք որտեղ է կշարունակել ու իշխանության տաշտում, թե իմտիմության տաշտում կոալիցիայում լինելու եք, թե չեք լինելու։ Մենք արդեն ավարտում ենք երկու ռոպե ժամանակը մնացել, էսել ասենք ու վերջացնենք։ Քահ կոալիցիայի ձևաչափը մեր իրականության մեջ հիշեք երբ աներ դրվել։ 2003 թվականի նախագահական ընտրություններից հետո եւ դեպի ունեցան խորհդարանական ընտրություններ այն ժամանակվա պայմանները դիտել այն ժամանակ նախագահ կուսակցական չէ խնդրավոր էր որը մի քանի ուժ աջակցողներ էին հետո դրան նախագահական պատասխանատվություն էին ստանձնել այն փաստով որ պաշտպանել էին նախագահի նրանք պետք է այդ պատասխանատվության իրացման համար հնարավորություն ստանային հիմա այդ անցել է հիմա Հիմա ուրեմն խորհդարանական ընտրությունները նախորդում են նախագահական։ Ի տարբերություն այն իրավիճակի։ Ուրեմն կոալիցիոն ձևաչափը ինքը պետք է արդարացված լինի որպես կառավարման ձև, կամ ընտրությունների արդյունքներով, կամ այն բանով, որ եթե նախագահ անկուսակցական է եւ մի շարք կուսակցություններ ադրաստականություն են հայտնել նրա ծրագիրը իրականացնել։ Ա, բայց այս ծրագիրը դեռ պետք է արժևում է ներկայացվի։ <versuchen> Դասական քաղաքագիտական օրենքներով և կանոններով կոալիցիան հիմա չի կարող դինել, որովհետև հանրապետական ունի որակյալ մեծամասնություն եւ փոխաստնաբան։ Որակյալ մեծամասնությունը կարող է եւ ինքը կարող է որ կառավարություն ձևավորել եւ այլն։ Այդ ամենն ինչը հասկացա, բայց հիմա ունենք այն ինչ ունենք, այս պայմաններով բարգավաճ Հայաստանը Եկերորդ թանկամանք, ես որպես տեսաբան եմ խոսում։ Ես կուսակցական գործիչ չեմ, եթե լիմացեք։ Ես անկուսակցական եմ։ Բայց այդ կուսակցությունը Եվ որպես տեսաբան ես ինձ ասում եմ։ Ես ես ասում եմ որպես տեսաբան որպես քաղաքագետ, ուրեմն նախագահական ընտրությունները արժևում են։ Ահա։ Սերգ Սարկիսյանը գործող նախագահը բնականաբար ցկտելու է վերընտրվել երկրորդ ժամկետ համար և բնականաբար արդեն նախագահական ընտրություններից հետո եթե այդպեսի խնդիր դրվի, եթե միջառ կուսակցություններ պաշտպան են, չնայած դա անբնական կլինի նույնպես քաղաքագիտական կանոնների ձևով, որտեղ նախագահ կուսակցության նախագահ է։ Հասկանալի է։ Եվ երկու ունի հենարան, իդեմս երկուսակցություն, եւ այդ կուսակցությունը ունի մեծամասնություն խորհդարանում նստայցան ուրիշ չեմ ասում եմ դասական քաղաքական կանոն չի պաշտպանություն պետք է կոալիցիա պետք չի բայց մեր իրականության մեջ հնարավոր է որ լինի ես ընդհանրապես ուզում եմ իմանալ պուտինը սառածը դրան համաձայնությունը չկա չնի չի մեր մեր համադրելի են մեր պայմաններ չեմ կոալիցիա գնալու եք թե չեք գնալու ասեք կամ որոշում կա կամ որոշում չկա կարող եմ հայտարարել որոշում դեռ չկա ես իմ քարտիկը բարձր եմ ես իմ քարտիկը հայտնում եմ միան նշանակ ես գիտնում եմ որ ուրեմն կոալիցիան մի իրավիճակում երբ հանրապետական կուսակցությունը ուրեմն պաշտոնական տվյալներով հրճակել է որ ինքը ունի ահա 70-ից ավել մանդատներ այդ իրավիճակում այդ իրավիճակում կոալիցիայի ձևավորումը չի բխում ընտրությունների պաշտոնապես արձանագրված արդյունքներից եւ որևէ արդյունավետություն չի կարող ունենալ։ Պետական կառավարման առումով չի կարող ունենալ եւ ըստ էության լազեյկա է ստեղծելու ժողթական լեզվով ասած, որbiz իշխող ուժը խուստա իր բացարրիք պատասխանատվությունից։ Չէ՞, սա Ձեր քարտիկներ որպես քաղաքական պատասխանատվությունից։ Բացարձակ Ա որը ման մեծամասնություն ունես, ուրեմն կարում ես բացարձակ պատասխան։ Շնորհակալ եմ։ Սա ձեր կարծիքներ որպես քաղաքագետ, ի՞նչ կորոշի քուսակցյունը երբ այսօր վաղը արդեն ի հայտ է տան։ Շնորհակալ եմ։ Եկրի հասցե ծրագիրներ եթերում։ Ես զրուցում եի քաղաքագետների միության նախագահ Հովակ Հովանեսյանի հետ։ Լավ մնացեք։